Բարև ձեզ, հարգելի հանդիսատեսներ, այսօր մենք ելի հանդիպում ենք Միրդատ Մադացյանի հետ, այսօր ֆորմատից դուրս հանդիպումա, որոշ հյուրեր կա, որ այնքան լավ աստացվում է շփումը, որ մի ուզում ես կրկնես, արդեն մեծ ուրիշ հաղորդման, բարի օր Միրդատ ջան, բարի օր, այսօր մի քանի հարց կա, որ ես շատ կուզենայի, որ մենք զրուցենք իրար հետ. Առաջի հարցը իմ կարծիքով այն պրոբլեմներից մեկն է, որը գնալով աճում է, ընդ որում ոչ միայն Հայաստանում, նաև Ադրբեջանում. Խոսքը PTSD-ի մասին է, post-traumatic syndrome depression կամ Վիետնամի սինդրոմ, իսկ ես նաև շուտ ես ու Իդան նաև Ղարաբաղյան սինդրոմ, որտեղ ինքը իր մոդիֆիկացիան ունի. Պատերազմից 3-4 ամիս հետո սկսվեցին սկզբից մեծ հազվագյուտ, հետո համարյա ամեն շաբաթ նորություններ, որ ինչ-որ մեկը զինվորներից, որ մասնակցել է պատերազմին, ինքնասպանել է եղել, և ոչ միայն հայերից, նաև ադրբեջանցիներից. Սա երևույթ է, որ բնորոշ է բոլոր պատերազմներին. Ոնց որ դուք ասիք, Վիետնամսկի սինդրոմ ասած նա, ու մենք շատ լավ պիտի հիշենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում Վիետնամից հետո ինչ ձևի վերաբերմունք էր ցույց տրվում Վիետնամի վետերաններին, որպեսզի այդ խնդիրը լուծվի. Հիմա տեսեք, վերջի պատերազմը, որը զարհուրելի էր, հետևանքների մասին պետականորեն մտածում չեղավ, հերիք չի, մենք դեռ շարունակում ենք խաղոպարանել և շոու կազմակերպել, գերիների վերադարձը ինչ-որ շոու ենք կազմակերպում ընդեղից, հա, անուններ ենք հրապարակում։ Միտա ջան, կներես, կա բացադրություն, մի քիչ շեղվենք, ինչի շատ մարդիկ այտենց բացասական ընդունեցին այդ դհոլ զուռնան, երբ որ գերիներին դիմավորում էին։ Այստեղ ոնց որ լավ բան է եղել։ Չէ, լավ բան է եղել, բայց լավն էլ ունի արտահայտման ձև, հա, այսպես ասեմ։ Եթե մենք հարսանիքի այս կատեգորիայի մեջ դիմավորում ենք մի մարդու, որ պտի տրավմա տարած, տրամաբանության մեջ եմ ասում, հա, վերջապես քանի ամիս այդ մարդը գտնվում է ադրբեջանական բանտում ու համոզված ենք, որ իր միակ պիտկան դա Սևի կրայով բողազը կոխել է չի եղել, հասկացար, ընդելիքը ուրիշ ավելի վատ բան է եղել։ Բայց տեսքը ոնց ոչինչ չի ճիշտ որ։ Դե, սա արդեն երկրորդ խնդիր է, ես էլ ինչ-որ տեսքի մասով հարցեր ունեմ, բայց ամեն դեպքում ներկայացվում է, որ Ադրբեջանից գերիներ է եկել։ Գերիների հետ համապատասխան վարք ու վերաբերմունք գոյություն ունի, և այն ինչ արվում է Հայաստանում, դա բնորոշ չի ոչ մի երկրի համար։ Գերիները վերադարձից հետո որոշակի ժամանակաշրջան պետք է լինեն ԱԱՑ-ի հսկողության տակ։ Գերիները որոշակի, մենք հասկանում ենք, չէ՞, որ բոլոր երկրների ԱԱՑ-ները աշխատում են ու ասենք 10-15 գերու մեջ մի հոգի էլ վերբով կարած է, բավական է, որպեսզի։ Հոգլետ սերիալը նայելուց հետո հասարակս գիտում։ Ահա։ Սա առաջին է, երկրորդը գերին ինքը գտնվում է հոգեբանորեն տրավմատիկ վիճակում և ամբողջ աշխարհում գաղտնի է պահվում իդենտիֆիկացիան գերու, որպեսի դա չարծացվի լրագրողների ուշադրության կենտրոնում, չլինի ավելի մոտ ապերիգանքի ընտապ։ Դե մեզ մոտ ամեն ինչն են ապերիգանքի, մենք ամեն ինչը շոուի ենք վերացես, 3 տարուց ավելի է, մենք գործ չենք անում, մենք շոուի ենք անում, մենք վիրավորինել ենք շոուի վերացում, հասկանում եք, դես ամեն ինչը վերացվում է շոուի։ Ինչի նկատի ունեք։ Շոուի, ասենք, ոտ ու ձեռք չունեցող մարդուն դնում ենք ծիրանա մաքրում, նկարում ենք, գցում ենք, հասկացար համացանց։ Ես հասկանում եմ որոշ ժամանակ անց, գիտեք, post-traumatic, որ ասում եք, ինքը ժամկետներ ունի։ 2 ամիս սովորաբար հլը բաները մնում է, այդ ադրենալինը բանը հլը մնում է, որից հետո գալիս է ստապության շրջան, որտեղ սկսում է դեպրեսիվ վիճակը։ Եթե դուք ասում եք, կա ինքնասպանությունների շարք, մասնակիցների, այսպես ասեմ, պատկերացնում ենք, չէ՞, վիրավորների մոտ, բաների, անդամալուծների մոտ, այսպես ասեմ, հա, հաշմանդամների մոտ, շատ ավելի ծանր պրոցես է սկսելու, որտեվ սա մտորումներ ապագայի մասին, ոնց է ձևավորվելու, կորուստը, հա, եւ այլ բաները, հա, վերաբերմունքային խնդիրներ, ինքդ քեզ գտնել արդեն նոր ձևի մեջ եւ այլ, սա նանձի հոգեբանական տրանսֆորմացիաները, որ պետք է տեղի ունենա, հա, ու սա բոլորովին կապված չի ծիրան մաքրելու կամ մյուսի։ Իսկ դες մի հատ հարցնամ, ինքնասպանելու նաև կարող բանակի զինվորները,
Ես ադրբեջանցիներին եմ նկատում։ Կապ չունի։ Պատերազմը ինքը Իրանով զարուրել է, Արմեն ջան։ Ես 3 պատերազմ եմ տեսել, ոչինչ չանելով նույնիսկ, պրոստը այդ պատերազմի այդ վիճակին դու ունենում ես մի հատ խմբավորում, զգրուպիրավանյա, որտեղ վտանգավոր է եւ այլ եւ այլ։ Եվ սկսում ես սպիրիբարոց անել քո վախերը։ Հնարավոր չի, թող ոչ մեկին չասի, որ չի վախենում պատերազմի ժամանակ։ Դες բան չի։ Դա հա նորմալ է։ Վախերը սպիրիբարոց անելու ժամանակ դու ստիպված ես, ասենք, մի ամիս 40 օր այդ վիճակում քնել, արթնանալ եւ այլ եւ այլ, եւ գալիս է մի հատ պաշտպանական մեխանիզմ, հումոր։ Այլապես հնարավոր չի այնտեղ։ Ու դու սկսում ես շատ ցինիկ հումորի դաշտ ընկնել, որպեսզի իրական պատկերը քեզ չկլանի։ Հա, դա էլ հայտնի ֆենոմեն է։ Հիմա դու դրանից գալիս ես, մի կարճ ժամանակ հետո անպայման ունենալու ես երկրորդ փուլը, որտեղ դա մոլուսկային փուլ է, երկրորդ փուլը պետք ունենաս դեպրեսիվ։ Դեպրեսիվ։ Այո։ Մանյակալն է դեպրեսիվն։ Այո, դեպրեսիվ փուլի ժամանակ դու սկսում ես վերհիշել, երազիտա սկսում գալ։ Հնա թող ոչ մեկի ինչ չասի, որ պատերազմից հետո եկե ու ես նորմալ ֆրֆրում ա, թե՞ս բան չկա։ Մեկի վրա քիչ, մեկի վրա շատ։ Հա, մեկը հիշում է ոնց ընկերոջը խփեցին կողքին, մեկը տեսնում է ոնց ռումբը դրակեց, ինչ որ մեկը բան եղավ այդ պահին ինքը, հա, հետո ինքը սկսում է, հա, զամիդլենի, հա, sense-ը ցախ գալիս աչքի առաջ, արդեն ապրումակցում է գնում։ Ինքը սկսում է ապրել այդ ամեն ինչը։ Ու այդ ապրումի ժամանակ ունենում է բնական էմոցիոնալ իրավիճակներ, որ կարա բերի նաև սուիցիդի, ու դա տարածված է ելի եմ ասում աշխարի բոլոր պատերազմներում, կապ չունի հաղթողես, հաղթողես, 90-ականից հետո էլ է դա եղել։ Հաղթող ենք եղել, բայց մենք ունեցել ենք սա։ Կարաս ավելի մանրամասն այդ մեխանիզմը, որ մեխանիզմ դեպրեսիայի ձևավորման չեն սուիցիդի գնում։ Նայեք, սուիցիդ արվում ոնց պայքարել ամենակարևորը դրա դեմ։ Ասեմ, սուիցիդ արվում է միշտ, կապ չունի հետ պատերազմյան պոստտրավմատիկա թե ընդհանրապես էնդոգեն դեպրեսիա։ Սուիցիդի հասնում է մարդը, երբ որ տեսնում է սենյակից մի ելք ու դա սուիցիդն է։ Էլ ելք չկա։ Այսինքն իր չլինելը այս աշխարում լուծում է բոլոր խնդիրները։ Հասկացաք, դες չկա։ Իրականում այդ սենյակից կա 750 ուրիշ ելք, 2700 ուրիշ ելք, բայց ինքը չի տեսնում այդ ելքերը։ Ինքը մի ելք է տեսնում ու չի հասկանում ինչի ինքը պետք է ապրի։ Այդ վախտ բռնում է ինքը մմիսել ու սկսում է այդ մմիսը ցիկլիկ վրացնել գլխի մեջ։ Հայ եմ ընկեր Պետրոսը, չկա, ես կամ Պետրոսը, ոնց եմ ես նայելու Պետրոսի աչքերի մեջ, ես եմ մեղավոր, որ ձերից քաշեի։ Ռումբան դե կտրակեր, ես Պետրոսը սախ կմնար, ես ձերս չտնգեցի։ Չեմ ֆայմը, իրավիճակա, դա նորմալ է, չէ, ինքը դառնում է մեղքի մեծ զգացում։ Իմ լինելը այս աշխարում անկարելի է։ Ես այս աշխարի հետ համատեղելի չեմ, որտեվ ես մարդ եմ, ով իր անգերոջը սպանեց, հլը տես ուր է կհասա։ Հա։ Հասկացա՞ք։ Հա, կոմպլեքս վինի։ Ահա։ Հասկացա՞ք։ Ես եմ սպանել իրան։ Ես պիտի այդ ձերս գցեի քաշի։ Ես օրինակ բերեցի, էլի, հասկացա՞ք դա հիմա։ Ահա, ձերս պիտի գցեի քաշի, չեմ գցե։ Չեմ գցե, որտեղ խառն եմ եղել, այ աղբե ջան, ինքս էլ եմ եղել վախեցած, ինքս էլ եմ եղել իրավիճակի մեջ։ Այդ պայն ամեն մարդ իր խնդիրն ա լուծե։ Չեմ, չէ հերիք է ուղեղս այդ պայն։ Լինում ա, չէ՞, այտենց որ միշտ չի որ իդեալականություն ունենք տալ։ Ահա, չէ, այդ պայն դու դառնում ես մեղավոր ամեն ինչ։ Հետո սկսում ես կառուցել ուժ։ Այ ես որ ձերս գցեի քաշեի նա կլեր կողս, որ կողս էլեր են երրորդին է քփրգեինք, հլ տես տտտտտտտ։ Ու դառա որ աշխարի մեղավորը ես եմ։ Ու вообще Արցախի պատերազմում որ պարտվել են, ես եմ մեղավոր, հասկացար, ես չգիտեմ, հայրենիքը տվել են, ես եմ, սաղ ես եմ ու իմ չլինելն ա միայն դրական այս աշխարում դնում ես ու ինքնասպան ես լինում։ Սա է բերում ինքնասպանության, խոսքս եթե գնում է իրական ինքնասպանության։ Որը որ իրացիոնալ է։ Ինքը իրացիոնալ է, ինքը բեսիկային իրացիոնալ է, որտեղ մարդու հոգեբանությունում բեսիկային դրած է ինքնապաշտպանական մեխանիզմ։ Հա։ Երբ որ դու սկսում ես իրացիոնալ մտածելակերպով մտածել, մտկային է ցիկլը սկսում է բանը պիրիգրուսկա սարքել ուղեղի վրա։ Ու այդ բեսիկային մեխանիզմներն էլ են սկսում նահանջել։ Ու դու դա անում ես, չասեմ ուրախությամբ, բայց մոտիվացված։ Հա, հասկացա։ Այ մոտիվացված դու գնում ես քեզ վերացնելու։ Ահա, լսի, իսկ պատերազմից հետո աշխատում են այն տղեկի հետ, որոնք որ վերադարձել են։ Ինչ մակարդակի վրա։ Պետական ոչ։ Մասնավոր բոլոր կենտրոնները, բոլոր չասեմ, մեր կենտրոնն է, ես բոլորի մասով չասեմ, ես քանի ամիս է մենք ստաբիլ աշխատում ենք
կոչ ենք անում դիմել, հասկացար, ոչ ենք կարա գնանք տնից բերենք, իհարկե, դա արդեն պետական մեխանիզմն է պիտի աշխատեն, որ պրինուդիցիլնը, պատերազմի մասնակիցները մտնեն հոգեբանական կենտրոնը։ Ռալֆի Իրիկյանը անում է նման ծրագիր, ես գիտեմ, հա, Վիվասելենտեսը կապված հոգեբանական կենտրոններ ունի, այս համագործակցում է, որտեղ այդ պատերազմի պոստտրավմատիկ սինդրոմներով ուղարկում է այդ կենտրոնները, որպես իրավիճակ։ Պետք է կանգնացնել այդ ալիքը։ Կանգնացնելու համար պետք է առաջի օրվանից շատ լուրջ ուշադրություն դարձնել, որտեղ երբ որ մենք ասում ենք 5000 զոհ, հələ վերջում կհաշվեք ինչքան, որտեղ այս սուիցիդները այդ զոհերն են։ Հասկացաք, դես պատերազմի հետևանքը մենք շատ ավելի մեծ զոհերով ենք հաշվելու։ Ու այս զոհերի բացարձակ պատասխանատվությունը օրվա իշխանություններինն է, որտեվ կամայական երրորդ կուրսեցի հոգեբան կասի, որ պատերազմը վերջանալուց հետո առաջնային խնդիրը այդ մարդկանց ստիպողաբար պրինուդիցիլ պետական ռեսուրսներով գտնելով, հավաքագրելով, ես չգիտեմ ոնց բերել հոգեբանի դուր։ Նույնիսկ ոչ շատ արհեստավար, բայց հետը մարդ պետք է լինի, ով որ այդ գործից հասկանում է ու կամաց իրան բերի դեպի ոչ էքստրեմալ կյանք, հանգիստ կյանք։ Ես մի հատ մտա վախություն ունեմ ու ուզում եի հենց այսպես ասած կամերաների դեմ ու քո ներկայությամբ կիսվեի հետը։ Ես մտա վախություն ունեմ, որ հնարավոր է շատ շուտով այդ տղեկը այդ սենյակից մի քանի ճամփակա, չէ՞, այդ մեկը սուիցիդն ասցի, մյուսը բռնությունն է։ Դու կարող ես շատ վատ բաներ տեսնել։ 90-ականներին մենք դա ունեցանք։ Գիհիշեք, այդ ֆիդայիների, որոնք հետ էին վերադարձել պատերազմից, ինչ որ անկանոն բաներ էին անում քաղաքում, հա, բան եւ այլևել բաներ։ Դե սա էլ երկրորդ խնդիրն է։ Երրորդ խնդիր կա սրա հետ կապված, անպետքության զգացումը։ Մարդով իր կյանքում նման արհավիրքա տեսե, ինքը կարա դա ընդունի, ոչ բոլորի մասին խոսքը, որպես կյանքի նորմա ու այս նորմայի մեջ չկարողանա ապրել, հասկացանք, չէ՞, անպետքության բանը, զապխ ժենշինի, գիշեք, անպետքության զգացումը, հա, ինքը ոչ մեկ է, ինքը ինչո՞ւ պալկովնիկ է, ուսո, ոչ մեկ է, Վիետնամի պատերը փողուներ ամեն ինչ, ոչ մեկ է, ինքը պետք չէր հանրությանը, հանրության պահանջ չկար, ինքը դիա նիշայում տեղավորված չէր։ Ու մենակ այն բայկեքը, որ պատմում ես, որ ես պատերազմի վարդ այս սենց եւ այլ եւ այլ, որը շատ թույն է, սա հերոսություն է, հա, հիմա դա էլ երրորդ կոմպոնենտն է։ Դես պատերազմը նայ չի կարելի նայել միատար ու մենակ հաշվել թվերով, իբա մենք ունեցանք 4865, չէ՞, այտենց չի, ինքը դեռ շարունակվում է էմոցիոնալ ֆոնով, դեռ ես ու դու ենք վերապրում այդ պատերազմը, դեռ մենք ենք վերապրում, դեռ մենք չենք կարողանում համակերպման մեջ մտնել, դեռ մեր համար է դժվար գնալ երաբլուր։ Ահա, ես մի անգամ եմ եղել, հա, չի կարելի խոսել դրա մասին, որ անցավ պատերազմը, չէ, չի անցել պատերազմը, դեռ իմ համար Արցախ գնալը խնդիր է։ Ես խնդիրը դա լուրջ հոգեբանական բարիերա, որ ես պիտի կարողանամ հաղթահարեմ, որ գնամ Արցախ, եթե գործով պիտի գնամ Արցախ։ Դες գիտես, պետության իմաստը նրանում է, որ հրավիրի մասնագետների, խորհրդակցի այդ մասնագետների հետ հավատանքները հասկանա, գնահատի եւ ըստ այդ վտանգների ինչ որ ստրատեգիաներ կազմակերպի, որը այս իշխանության դեպքում զրոյական մակարդակի վրա։ Նայ, քանի որ անիմաստը իշխանությանը դիմել, պետությանը դիմել, իրանք շատ ավելի էլեմենտար հարցեր չի ունակ չեն լուծելու։ Ես ուզում եմ, որ մենք այսօր երկուսս էլ դիմենք ըստը մարդկանց, որոնք որ սա կնայեն, խնդրում եմ ձեզ ուշադիր եղեք այն տղաների հանդեպ, որոնք որ ձեր կողքին, հնարավոր է ինքը ձեր հարևանը, ձեր բարեկամը չի կամ ինչ-որ երկու պատզիզ դենքում ապրող տղա, ուշադիր եղեք այդ մարդկանց, ոնց որ Միրդատն ասում, պատերազմը չի վերջացել, իրանց համար հաստատ չի վերջացել, իսկի մեր համար չի վերջացել, ուշադիր եղեք այդ տղաներին, որ պատերազմը չսկսի, չշարնակի էլի մարդ խլել այս շարքերից։ Այո։ Ես համոզված եմ, որ բոլոր մասնավոր հոգեբանական կենտրոնները ուրախությամբ կընդունեն նման
հերոսի եւ ուրախությամբ կփորձեն օգնություն ցույց տալ։ Մեր կենտրոնի անունից ես պատասխանատու ասում եմ, որ պատրաստ ենք, եթե կունենան։ Կա այդպիսի մարդ, եթե հաջիկով դիմեք, մենք ամեն կերպ կփորձենք աջակցել։ Սա հայրենիքի ու հայրենասիրության համար է։ Մի կորցրած այդ տարիքի կյանքը այսօր ոնց որ ժողովրդական լեզվով ասում, ոսկու գին ունի։ Այսօր չի կարելի մատերի արանքով նայել այդ կորցրած կյանքին, հա։ Իսկ այսօրվա դրությամբ պետք ձեր ասացի մասին ես ու դու գիտենք, բայց նույն համեկով դա չի հայտարարվում, դրա մասին չի խոսեցվում, որ դա այսօր արդիական խնդիր է, առօրյական խնդիր է, եւ դա հատուկ այն դեպքեր չեն, ինքը սկսում է արդեն մասշտաբային բնույթ ընդունել։ Այդ եմ ասում, ալիքա բարձանում, իսկ եթե նկատել ես, համեկի Հայաստանում միշտ ամեն ինչ լավ է։ Չի լավ ասա, հերոս եմ բրցավ։ Հա, կներես, ոնց է ձեր կենտրոնի անունը։ Մադացյան հոգեբանական կենտրոն։ Օքե, դե գտեք։ Իրան դժվար չի գտնել և կայքում և Facebook-ում, հեռախոսահամարը 055-47-11-34։ Ես մի հատ էլ ճիշտ ասած շատ էգոիստաբար եմ այսօր հրավիրել քեզ, որտեղ մի հատ է հարցունել, որ չեմ կարող մերվեմ այդ հարցի հետ, չեմ կարող հասկանալ ոնց 40% այդ ընտրությունների ներկայացնելը, դա չեմ ասում 53, 13% մոտարապես գցում եմ ֆալսիֆիկացիաների վրա, որոնք որ 100% եղել են, իմիջիայլոց սպասում եմ երբան Նիկոլը իր երկու ձեռը կտրելու ըստ իր հայտարարության թատիկները դե Արայիկ Հարությունյանը տուֆտա դուս եկավ, ասաց Շուշին հանձնեն, ես ինքս կխփեմ, դա պարզա տուֆտա է, հիմա երկրորդ տուֆտին ենք սպասում, կամ թատիկներին, կամ տուֆտայի կոչմանը, բայց ես մեկը չեմ կարող հասկանամ, 53% չէ, լավ, ջայնամին 40% մարդիկ ո՞նց են ընտրել, որ այս պատերազմը առ ոչինչ էր, որ Արցախի կորուստը այդ հլա ավելի լավ, որ մեր հետակա ադրբեջանացումը ու պետության կորուստը ո՞նց են ընտրել։ Ես չեմ կարում, ես ամեն առավոտ արտանում եմ, չեմ հավատում, որ այդ կատարվել է։ Այն իմ մոտ նույն սինդրոմն է, այդ ատրիցանի, ոնց որ կար նոյեմբերի 9-ից հետո, ես չէի հավատում, որ մենք դες խայտառակ պարտություն ենք գրել։ Կա դրան բացատրություն։ Իհարկե, իհարկե կա բացատրություն, այսպես ասեմ, ընտրությունները հանրության համար ոչ համապատասխան ժամանակին եղան, դրա համար կային նախադրյալներ, հիմա կփորձեմ բացատրել։ 2018 թվականի էйֆորիայից հետո Նիկոլ Փաշինյանը ակտիվ ճանաց, եկեք սոցիում ասածը, հանրություն ասածը, որպես սուբյեկտ նայենք, որպեսզի հասկանանք ինչա տեղի ունեցել։ Նիկոլ Փաշինյանը ամեն կերպ ճանաց, որ հաջորդող դեպրեսիվ ֆուլը հանրության շատ արագ ու շատ խոր է լինի։ Դրա համար եղան բազմաթիվ խափելություններ, խոստումների չկատարում, անելանելի վիճակներ եւ այլ իրավիճակներ։ Եվ մենք արդեն 2020 թվականի ամռանը ունեինք կիսադեպրեսիվ վիճակներ։ Մենք հիշում ենք անասնապահների բողոքները, հա, այդ ասենց հուսահատ, երբ որ բաներ էին բերելու, չէ, այդ բաներ, սպանդանոցների պետք է ներդնեին։ Հա, հա։ Մենք հիշում ենք տարբեր այդ բողոքները, որոնք COVID-ից հետո COVID-ը առանձին, որը աշխարհում է այդպես COVID-ից հետո որոշակի դեպրեսիա եւ ունեցանք պատերազմ, որը նույնպես բերում է որոշակի խորացման դեպրեսիայի։ Ինչա տեղի ունենում դեպրեսիայի խորացման փուլում։ Ես այսօր ուզում եմ հատուկ ցիտեմ երկրորդ նախագահին, անառողջ հասարակություն։ Ես լիարժեք համաձայն եմ այդ մտքի հետ։ Մենք այսօր ունենք անառողջ հանրություն։ Դեպրեսիայի մի հատ փուլ կա, երբ որ նոր ասկսում, երբ որ դու ուզում ես դուրս գաս, դու փորձում ես դիմել մասնագետի, դու քեզ ասում են սպորտով զբաղ, սպորտով ես զբաղվում, դեղ ես խմում, ինչ որ քայլեր ես անում։ Մի հատ փուլ կա, որ դու ծեցելով էլ չես կարա այդ մարդուն տանես մասնակետի։ Ու ինքը ասում ես վատա, ասում ես հավատա։ Ու ցավում ա, չեմ ու դա ցավում ա։ Խեղտում ա քեզ, խեղտում ա։ Գնանք մասնակետի, չէ։ Ինչի՞, դե դեպրեսիա ինչա։ Ինքը դեպրեսիայի իրավիճակա։ Ու ով որ ունի դեպրեսիա ցանկներ, իրան ցանոտ կլինի, ասեմ ասածը։ Ու ինքը գնում ա դեպի ինքնա ոչնչացում, սուիցիդ։
Այն ինչ արեցինք մենք ունիսի 20-ի։ Ինչ էր սա, եթե ոչ սուիցիդ։ Հա, ֆռացինք էլ եկանք սուիցիդի։ Բա ոնց։ Ունիսի 20-ին հայ ազգը, հանրությունը որպես միակ սուբյեկտ ինքնա ոչնչացրեց իրան։ Այդ 40%, չէ, բայց այդ 40%-ը նաև ինքը ոչնչացրեց։ Չէ, չէ, 40%-ը գնաց այդ ստրատեգիայով, ինքնա ոչնչացման ստրատեգիայով։ Հիշեմ ասում, չենք կարող եկալեք մի հատ հաշենք։ Ես ու դու այնքան adekvatություն ունենք, որ կարողացանք հասկանալ, որ ասենք լավ չենք մի փոքր, հա, դեպրեսիայի մեջ ենք, եկա նստեցի Արմենի հետ զրուցեցի, բժիշկ ա էլի Արմենը, մի բան խորհուրդ տվեց, մի բան արեց, պետք չէր խորհուրդ տալ, ինքսից դուս եկա սպորտով գնացի, դուս եկա adekvatության մակարդակ։ Adekvatության մակարդակը նա է, որը ասում է մի սերբ տաքսիստ Սերբիայում։ Ասում է, պարտված վարչապետին ընտրել չի կարելի։ Ես հասկանում եք, չէ՞, հայի մասին չի խոսքը։ Սա այն օրը սերբ տաքսիստ Սերբիայից հասկացար զարմացել էր հայի վրա, որ մենք ընտրել ենք պարտված ղեկավարի։ Չէ, ոչ մի սերբ տաքսիստ, ես հասկացեմ, ես ասում սերբ տաքսիստ, որ ոչ հայա, ոչ նախկիններ, ոչ ներկաներ, ոչ անցյալներ, ոչ մի բան, ինքը պրոստ ասում է, երկիրը պատերազմել է, պարտվել է, այդ վաղ ունեցել է ղեկավար, սրան պետք է գլխատել, վերջ։ Հիմա կներես, այդ 40%-ը որ գնացել են, դու ասում ես այդ ինքնա ոչնչացման կնոպկեն են սխմել սուիցիդի։ Իրանք դա գիտակցաբար են արել, որ իրանք հասկացել են ինչ են անում, որ սա երկրի կործանումը, որ սուիցիդի են գնում։ Իրանք ասել են ոչինչ թող չփոխվի։ Ես գնում եմ ակամուրջից ինձ գցեմ։ Եթե մի անգամ քեզ բախտ վիճակված, նո բախտ վիճակված սխալ բառ օգտագործի, հա, կյանքում հնարավորություն եղած լինի այդ մոստից կախվածին հետ բերելու, դու կհասկանաս, որ դա շատ բարդ խնդիր է։ Ես գիտեմ, որ դու փորձում ես։ Չէ, բայց ինքը իրոք բարդ խնդիր է, որտեվ ես մարդ համոզված ու ոչ մի արգումենտ չի ընդունում, ինքը համոզված է, որ սա միակ ճանապարհն է։ Նույն ձևի սրանք համոզված էին, որ պետք է ընտրեն համար 3-ը, սա միակ ճանապարհն է, այլապես ինչ, ոչ նա կարա բացատրի, ոչ սա։ Կայֆը է դա։ Դես այն տղեն, որը կախված է մոստից, որ ասես, լավ, եթե քեզ չգցես, ինչ կլինի, քիչ կարանալու քեզ բացատրի։ Ասես, այլ արի, եթե ենք կոֆե խմենք, մի հատ լավ մյուզիկ լսենք, մի հատ լավ, դես ինչ լավ է կյանքը, հլը սիրուն է, չէ, աղջկեք, պան, սենց, վիսկի, ես սիրուն չի իր համար։ Դա հին բաներ են, նախկիններն են, սո պրծավ, չկա լոգիկա։ Հասկացաք, հեսա սա խնդիրը։ Տեսեք, հասարակ բան եմ ասում, որը դրվեց ընտրաշավի ընթացքում։ Նիկոլ Փաշինյանի ներկայացրած ցուցակի մեջ շատ ավելի շատ նախկիններ կային, քան որևէ մեկի ցուցակում։ Իհարկե, ընդ որում բան են, նախկին պաշտպանության նախարարության փոխնախարարը, որի օրոք, որ Ալեն Սիմոնյանը սոված է մնացել, հասկացում, չէ՞։ Իրանք իմ նույն ցուցակում են։ Հա, այ չի ասեմ, Սուքյասյան Խաչիկ, Արսենյան Գուգեն, ու տենց, տենց լիքը։ Բայց ի՞նչու՞ դա նախկին ասում էին, օրինակ Հայաստան Դաշինքին, որտեղ Սերան Օհանյան լավ։ Չէ, Ռոբերտ Քոչարյան։ Սուպերծա։ Հա։ Հա։ Այլ չեմ նշում։ Հա, Իշխան Սաղաթելյանը դժվար նախկին։ Չէ, այդքան փոքր, կամ մեծ չի, որ նախկինը լինի, էլի։ Հասա, ու եթե նախկինա Իշխան Սաղաթելյանը իմիջայլոս Նիկոլ Փաշյանի օրոք աշխատել է։ Միրդա ջան, լավ կա բացած։ Դուս ի՞նչ է քո ասածը, որ հունիսի 20-ին չէր կարելի գնալ ընտրության, պետք էր սպասել դեպրեսիան դուրսը։ Մենք պիտի երկու մասը հասկանանք, հա, նախ դա անհրաժեշտություն էր ու մենք գնացինք, այլ լուծում չկար, հա, որովհետև կուլմինացիան աճել էր ու այդ կուլմինացիան էլ աճվեց, հասկացար Նիկոլ Փաշինյանով, ինքը աճացրեց, շատ լավ հասկանալով, որ եթե սա ձգվի եւս որ մի շրջան, միուս գարնանը լինի ընտրություններ, դա իր համար լինելու է կատաստրոֆիկ, իսկ հիմա ինքը ունի շանս է, դրա համար ինքը նշած հունիսի 20, որ շատ արագ սեղմ ժանկետներում լինի, պատերազմ բրցանն է նոյեմբերին, երկու ամիս հետո գալիս է հետ պոստ-տրավմատիկ դեպրեսիվ իրավիճակը, այսինքն դեպի փետր վարոտ, հասկացար, սկսում է խորանալ, ոչ մի բան չեն կանում դրա բուժելու համար, ինքը խորանում է, դե եթե 3% է այդ պոստ-տրավմատիկից իրան դուրս է գալի, այն մնացածը խորանում են, գնում են։ Իսկ ինչ ստրատեգիա են ձեռք բերում, խուսափման չի եղել։ Կամայական ստի հավատման, հլը փորձեք խոր դեպրեսիայի մեջ մարդուն, սուտ ասեք, տեսեք ոնց է հավատում ինքը։ Որտեվ ինքը կամած, դրա ուղիղը դառնում է մաքսիմալ պրիմիտիվ։ Կարակ հասկանաք, մենք
այս մատերի դեղնացությամբ ենք դաժե որոշում խորությունը։ Որտեվ ինքը սիգարետը ծխում է, այդ սիգարետը գալի հաստում է մատերը սկսում է վառել, ինքը դա չի զգում։ Կողքից իրան հասկացակ, չէ՞, կողքից իրան ասում են բրծավ գցի, որտեվ դու կողքից ներվում ես, դու զգում ես, որ էմպաթիկ ես էլի վերաբերվում, ասես հոտ է գալի մատերից արդեն, հասկացա՞ր, դες դեպրեսիվ հիվանդը մի իրան նայեք, ախա մենք շատ մենք հոգեբանությանը միշտ վերաբերվել ենք մատերի արանքով հայերը մանավանդ, էլի, ասես անելա մարդին իր հոգեբան, տենց չի, դրա համար էլ ունենք այն ինչ որ ունենք։ Հոգեբանությունը շատ կարևոր է, հոգեբանությունն է եղել 18 թվին դրած հիմքում, որ սրանք արել են, ինչ արել են, հոգեբանությունն է նաև այս պարտության հիմքում։ Հիմա կներես քո ասածը, որ ինչ պետք է սպասենք, մինչև լայն զանգվածները, պետք է գնա հանրության առողջացման պրոցես։ Ոնց քո միջոցովի միջոցով մյուսի մյուսի մենք չենք լռում, չէ՞, մենք չենք ձեռներս ցալենս դե։ Դες դու հիմա հաղորդում ես անում, դու հիմա բարձրացնում ես հարցեր, փորձում ես այդ հարցերը տարածել։ Ես ասեմ ոնց, առաջի հերթին մոռանալով այն կոնցեպտը, որի համար մենք անցած հաղորդմանը մի փոքր հակասություն ունեցանք, դու փորձում ես մարդկանց անվանել զոմբի։ Մի, բայց ես էի ուզում ասել, հիմա մի ոպե, ստացվում է, չի կարելի, հա, հիմա ինչի է ստացվում, չի կարելի, ես ոչ միայն զոմբի եմ անվանել, նաև թուրքի եթին, բայ և այլն, փաստորեն ստացվում, ես սխալ էի, որովհետև իրանց պտի ասեի հիվանդ, անառողջ, հիվանդ էլ չէ, ներողություն, հա, անառողջ, այո, դուք իմ սխալը դրանումն է, որ ես իրանց վերաբերում եմ նորմալ ադեկվատ մարդկանց պես, բրիջում հենց սա է խնդիրը, վերաբերվում եմ, ոչ թե մենակ ասելն ասա խնդիրը։ Մենք մի լուրջ ենք խոսում։ Հա։ Так։ Մենք ունենք անառողջ հանրություն։ Մենք այդ անառողջ հանրությունից պահանջում ենք, որ ինքը առողջ որոշումներ կայացնի։ Ի վիճակի չի ինքը այդ որոշումը կայացնելու։ Դե որտե՞ղ ես նայում եմ մարդուն, ոնց որ թե նորմալ է։ Չէ, այդպես չի, դեպրեսիվ, այ դու հիմա նոր կոչ արեցիր, ասի ձեր հարևաններին ուշադիր եղեք։ Սա շատ կարևոր է, դեպրեսիան անուշադրության խնդիր է հանրության մեջ։ Երբ որ դու ուշադիր ես լինում, դու զգում ես, որ դեպրեսիվ հիվանդելա նորմալ։ Ինքը նորմալ շալվարը, հակ սարոշկեն, հակ հարավոց ես, դու սա գալի, քեզ բարևում է ու գնում է իրան մոստից թալմացած։ Այդպես չէ, ու ճակատին գրածա դեպրեսիա, ինքնես ես լացելով, գոտի պես չէ, տես չի։ Հա միգուցե մենք հասկացել, մենք սովոր չենք ընկալել դրանց։ Այդ մարդիկ դուս են գալի առավոտ, ասում է բարև Արմեն ջան, ո՞նց ես, ու այդ օրը, որ ինքը պետք է ինքնասպանել, ինքը դաժե ժպտում է քեզ, որտեղ ինքը արդեն քթել է, լուծում է, ու ինքը գիտի ինչ անելու։ Հասկացա՞ր։ Ես քո խոսալուց հետո քիչ չեմ անում ներողություն խնդրել։ Ներողություն չէ, բոլորովին պետք չի խնդրել, որովհետև մենք էլ ունենք էմոցիաներ ու ես քո էմոցիաները շատ լավ եմ հասկանում։ Ու պարտադի չէ մենք բոլորը եկ էմոցիաները հարգենք ու մեր էմոցիաները չհարգվի, բայց այսու հետ ես կարծում եմ ճիշտ կլինի այդ հանրությանը վերաբերվել որպես անառողջ հանրության ու իրաց պետքա հետ բերել այդ վիճակից։ Որտեւ համոզված ասեմ, եթե դու շփվել ես մեկի հետ, ով որ ասենք թե 18 թվին մոլորյալ է եղել ու հետ է եկել, հա, շատ է, ինքը շատ ան եղվում, ահա որ հասկացար, ու ինքը քեզնից երկու անգամ ավել է պայքարում, որտեւ ինքը հասկանում է, որ ինքը մաս ունի էս ամենի մեջ։ Դե ի՞նչ այլոց, ես օրինակ դրանց ցեմ, հա, այս է խնդիրը։ Հիմա դու դրանցից ես եղել, արի փորձենք հենց քո վրա կներես օրինակը բերել։ Արի 2018 թվին ես համարեի, որ դու զոմբի ես։ Ճիշտ կլինի։ Չէ, ես մի քիչ լայց եմ, որտեվ չեմ այդ դուրս եկել փողոց, չեմ, հա, լայց եմ։ Ես իմ մեջ, տեսես, բանը խոստովանում եմ, ես իմ մեջ ողջունել եմ։ Ես դուրս չեմ եկել փողոց, չեմ մասնակցել միտինգների, բանը չեմ արել։ Հասկացա։ Իմ ասածը ես իհարկե կապակ էր ինչ որ ասեցի դրա մասին, չէ՞, որ եկա ուզա 18 թվին շատ մարդ, շատ ավելի շատ մարդ կարար սխալվեր, քան հիմա։ Միանշանակ այն ժամանակ արգումենտացիա չկար, հիմա հա, հիմա արգումենտացիա կա։ Հիմա, բայց հիմա էլ մարդիկ կարան սխալվել։ Բոլորը չեն, որ ունեն բարձրագույն կրթություն։ Բոլորը չեն, որ ունեն հայրենիքի զգացողություն իրենց արժեքամարկարքի մեջ։ Բայց կներես, մենք դες բարդ բառը չենք, մենք ասում ենք նա երաբլուրը ու կորցրած հողերը, դիակները ու Նիկոլը։ Դուս ի՞նչ կա ստե որ մարշի, ի՞նչ կապ ունի բարձրագույն կրթությունը։ Ու մարդ, որը որ դավաճանելա պատերազմը։ Հա, ես առանձնահատուկ գերաբլուրում չեմ եղել, ինձ Նիկոլը ասել է, որ նախկիններն էին տվել հայրենիքը, ջարդեցին, գցեցին ջեբը։
Հիմա կստացի է շոքերն էլ է, նախկինների շնորհակցել են ջերմը, հետ հունիսին, որ սենց պլյուս 40 արեց, սսախ Սերս Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանն էին խոսացել են դե, որ… Ես գրել է, որ տունը պարավոյները միացել են, որ շոքի։ Հավա չկա ուրիշ բացատրություն։ Ենք հասել ենք այն մակարդակի, որ զատիկի ձվի դիֆիցիտի ժամանակ, ասում են Քոչարյանը սաղ ձվերը առել է, որ դիֆիցիտ անի, որ մարդիկ զատիկ չան են, Նիկոլի վրա բողոք կա։ Ու եթե ես միտքը հանրությունը ընդունել, հա։ Հիմա տոյս ես իրանց ասում եմ զոմբի, ապուր, դու ասում ես չէ, չէ, զոմբի մի ասա։ Անառողջ մարդ կարա չէ ընդունի մենակ այդ միտքը։ Մենակ անառողջ մարդ։ Դեբիլ։ Հիմա ես քեզ, ահա, հիմա չէ, իմ հարցը, իրանք դեբիլ են թե անառողջ։ Չէ, ես ասում եմ, իզդրանք չի լնում իրար հետ։ Բայց այդ քան։ Հա։ Նայ 40%-ով մի հատ բան ունենք ստեղ, աբորիգեն ունենք, անունը վերնագիրը սենց է, Զարեհ Սինանյան, լսել ես տենց աբորիգենի մասին։ Այո, դաժե տեսել եմ։ Հա, ասեմ քեզ։ Ուրեմն այս աբորիգենը նախընտրական արշավի ժամանակ ոգևորված պատմում է, որ Քոչարյանը թալանեց լինսի հիմնադրամը եւ հալանչիների հետ բիզնեսմենները չեն կարում եւ այլ եւ այլ։ Ինչի շատ վիրավորված, Քրքրքորյանի լինսի հիմնադրամի տնորենը։ Բացառապես ասում է, Զարեհ Սինանյանը ստախոս է։ Զնիսի հիմնադրամի բոլոր գումարները կոպեկ առ կոպեկ ծախսվել են իրենց նպատակով, ես եմ հետևել այդ գործընթացին։ Հասկացա։ Տակը մեկը գրում է։ Թալանեցին գնա։ Գիտես ինչ, որ ինքը չի լացում կարդատակին գրել։ Ինքը վերևը տենում է լինսի հիմնադրամ, Զարեհ Սինանյանը երկու բառ, լինսի հիմնադրամ կերել է։ Քեր Քրքորյանը նեղացել է։ Համացանցում պատտվում է Քեր Քրքորյանի նամակը Ռոբերտ Քոչ հանդիպած կլինես։ Այն սպիտակս է տակը, sense Քեր Քրքորյանի բանը դրած են վատ ֆոտոշոփով։ Այսինքն որ կարող է ասենք մեր 10 տարեկան երեխեն տես են, որ նոր ֆոտոշոփը բացել է, տես բանան։ Մարդիկ կսման դես ինչ ու բան sense վահարաջ sense նամակա մի հատ էլի դու կբան sense ինչ Քեր Քրքորյանը միլիարդատեր։ Դες պրագմատիկ մարդ էլի, որը հասել է միլիարդներից, ինչ որ sense բան, դամախազիայկա լված կանող կնգանման մի հատ նամակ ագրի էլի։ Ուսա մարդիկ ընկալում են։ Ընկալում են, այդ տանեմ։ Տեսեք ինչ ապտակ, Ղարսը այլևս երեք եմ կարդում։ Ղարսը այլևս մերն է, ու Նիկոլ Փաշյանը նկարն է դրել։ Ղարսը։ Հա, այդ ես էլ եմ տեսել։ Հասկացա։ Հա, մարդիկ եթե կարդում են, եթե դրա պահանջարկը կա, ինչ ես ուզում այդ մարդկանցից։ Պահանջարկը կա, չէ՞, տակը ինչ որ 2000 լայք կա, մի քանի հատ կոմենտ կա, այո եւ այլ եւ այլ։ Ուզում ես ասես հարա կնես, այս ծաղովը հավաքվի, գնացեք ղարս, էլի ապեր։ Ես ասեմ ինչ եմ ուզում։ Նայ, ինձ մի քանի բան են ասում, որ չի կարելի այդ մարդկանց, հա, բա որտեւ ասում ես, իրանք չեն ստացել կրթություն։ 1 ու դրա մեղավորը մենք ենք։ Միանշանը։ Հա, այդ ստացվում է, որ ես եմ։ Հա, դենակ դու չէ, մենք ասեցի, բոլորը, ես եմ, հա։ Դասը չեն ստացել դաստիարակություն, չունեն Աստծուց տված ինչ-որ ունակություններ, թե ինչ ունակություն ա պետք։ Էդ էդ երկուսը մյուս երկուսը կարևոր չէ։ Ես շատ հարց ունեմ, էլի։ Հա, մի րոպե, ես ստացել եմ կրթություն, գոնե դպրոցական։ Իրանք քի չեն ստացել, որ։ Գիտես, ֆանտաստիկ մի հատ հետաքրքիր բան ասեմ, Վապերվիխ դաշե պոստսովետական շրջանում ռայոններում կրթությունը հագին ընկավ, հա, ավել ինչքան հերո, այնքան կրթությունը ցածրացավ։ Դասատուները փորձեցին, չկար եւ հիմա էլ է խնդիր։ Հետո ուրեմն ասեմ, ի տարբերություն կան, այստեղ ընդհատելու եմ։ Ուրեմն, երբ որ ես էի սովորում, ինտերնետ գոյություն չուներ։ Հիմա ինտերնետ գոյություն ունի, որտեղ աշխարհից գիտելիքները լցած են։ Իշտա, բայց դու հերաբոր գյուղում ինտերնետ տեսել ես ոնց է։ Չկա դες բան, իրանք համ եք են։ Մոբայլ։ Հասկացա, բայց ինչի՞ մար դրա վրա փող ծախսվի։ Այդ փողը դժվարությամբ ու չարքաշ աշխատանքով է ձեռք բերվում։ Այդտենց հեշ չի գալի։ Ուզում ես ասես, դաշի ինտերնետի վրա բան չէ։ Ուրեմն ես քո համաձայն։ Ես վստահ քեզ ասեմ, որ եթե գնաս Սամանամերձ գյուղեր, 12-13 տնից մեկը ունի բան TV, այն կաբելային TV։ Բայց բոլոր տեղերում կա այդ կաբելային TV։ Կտերես, բա որ ինտերնետ չունեն, այդ սաղորը ով է քֆուր գրում Facebook-ում։ Գրում կամ Perfect TV-ն է տովա նայում, այդ նույնն է գյուղերում չեն նայում, то есть Perfect TV-ն այլու համար ունեն։ Հիմա սա չի խնդիրը։ Դու ասում ես, ինչի առաջացավ սա, ես քեզ վստահ ասում եմ։ Եկեք ընտրությունները ուրիշ կերպ նայենք մի հատ այս ընտրություններին։ 270,000 առողջ մասա կա այսօր այս դեպրեսիվ իրավիճակում, ով որ adekvat ընտրություն արեց։ Սա մեկ։
Հա, չէ, այնտեղ ավելի կարող արդեն։ Դե հիմա ես սիմվոլիկ ասում եմ, թվերը, որը 51-65-ին այնտեղ ուրիշ։ Տիգրան Մուկուչյան նոր Տիգրան Մուկուչյանն է, որտեղ նախկինը չի, ինքը ասենց ափդեյթ եղած նորը, էլի, ասել է, նախկիների հետ կապ չունի Տիգրան։ Հայկական Միքելանջելո։ Տիգրան Մուկուչյանի ասած թվերով եմ ասում։ Հա, մենք հասկացանք, ինչքան ԼԳԲԴ համայնք ունենք։ Արման Բաբաջանյանի ընտրազանգված ասելով հասկացել, մենք հասկացանք, որ Հայաստանում մենք պատկերացում ենք, իրենք շատ են, բան, բայց պարզվեց չէ, էլի դքամ են։ Մենք հասկացանք, որ Ստյոպիկ Սաֆարյանը, որ ասում է ժողովուրդը, այդ ժողովուրդը մի 10 հոգի մարդ են, իր ասած ժողովուրդը։ Հա՞։ Է, դա կամ ան Արամ Զավենի Սարգսյանը, որ ժողովրդի անունից խոսում է, այդ մի 7 հոգի մարդ է։ Չէ, բայց ինքն էս ոչ 4% էր ավակ, դա 2.4%-ը ինչքամ, հա։ Դե միլիոն 20,000-ից, հա։ 20,000։ Հա, մոտարապես 30-ի մասշտաբով 20-30,000-ը, այդ 7 հոգի մարդ է էլի, ցավը տանը։ Մի միտինգ մա։ Բայց ոնց կարա ինքը թելադրի Ռոբերտ Քոչարյանին, ով հավաքել է 270, այսինքն ինքը խոսա ժողովրդի անունից, նա նա լսի դու մի խոսա։ Մեզ տենց էին, չի անում։ Մեզ էս 3 տարի ասում են դու իրանք չունես ժողովրդի անունից խոսա, Սարմեն։ Որտեղ դու լեգիտիմություն չունես, ժողովուրդը քեզնից զզվում է։ Այդ չէր Գավասլովնի ասում։ Ես բավական։ Արամ Զավենի սանունից խոսա։ Չէ, մի վանկյան։ Մեզ ասում էին դու ժողովուրդ ես, մենք գիտենք ժողովրդը ինչա ուզում։ Արամ Զավենի Սարգսյաններ ասում։ Իրա 20,000 ընտրողով։ Դե հա։ Հասկացա՞ր։ Ասում էր Քոչարյանին ժողովուրդը ուզում է, որ Քոչարյանը դադվի։ 20,000 ընտրողով։ Մի մարդու, ով ունի 300,000 ընտրազավանգված։ Ասպես ժողովուրդն ուզում։ Իրա 20,000 ժողովուրդ են, այն 300,000 ժողովուրդ չէ։ Չէ, նոստը քանի որ մարշրուտկի տաքսիստից բռնած վարչապետով, պրոստի Господи, սա խոսում է ժողովրդի անունից, ու ամեն մարդ որոշում է, թե ժողովուրդն ինչ է ուզում։ Ես դեռևս 2018-ին եմ ասել, ցույց տվեք, որն է ժողովուրդը, եթե կանեմ կողքը։ Ես չեմ հասկանում, թե ինչ բան է այդ ժողովուրդը։ Հա, ես էլ չեմ հասկանում, որտեղ ես տեսնում եմ ինչ որ մի հանրության շերտ, որը որ շատ դեմա, ինչ որ շերտ, որ ասում է փրկեց մեր 30,000 կամ ասենք այդ նույն ակինը, որ ասում էր ես ինձ որդուն կորցրեցի, քեզ էլ չի ուզում կորցնել, դա էլա ժողովուրդ։ Հիմա իսկ ինքը ես համարում եմ, որ դա ժողովրդի այլասերված մասն է։ Ինքը անառողջ է դինը։ Այլասերված անառողջ։ Որտեղ նման բան ասելու համար կամական մարդու ես դու պետք է այլասերված լինենք։ Էս ի՞նչ է նշանակում։ Երեխուն կորցնելուց հետո ես ասում եմ, անցած անգամ Ստոկհոլմյան սիդրոմ, Ստոկհոլմը հայերի սողորելու բան ունի, լիքը։ Այսօր ես ուզում եմ մենք հասկանանք, այդ ի՞նչ է այդ 40%, ցույց տան ի՞նչ են, այլասերված։ Չէ, այդ 40%-ը մաշվելու է բուկվան մի կես տարվա ընթացքում։ Ինչ մաշվելու է նրա հաշվին, որ ես ու դու հասկանալու ենք, որ միգուցե սխալ ենք եղել։ Ու փոխանակ իրանց վիրավորենք ու դրանով ավելի թարսի գցենք իրանց։ Ես չեմ վիրավորել։ Ես իմ մասով ասում եմ, հասկացար, չէ՞։ Այլ մենք փորձելու ենք իրանց ձերկ մեկնել։ Ձերկ մեկնել, ուղակի ցույց տալ։ Ուղակի այ քո ասած պրիմիտիվ բաները, երաբլուր եւ բան։ Ցույց տալ ոչ թե այ այս շեր չեք հասկա, չէ։ Ախպերես։ Արի գնանք երաբլուր մի հատ։ Այ այս մոտեցման խնդիր կա։ Երբ որ դու փորձում ես մոտենալ, դու ասելով քո մասին չի խոսքը, դա համատարած էր արվում մի պահ մեր թիմի անդամների կողմից, միգուցե դա էլ մեր բարկություններ, որ արտահայտում ենք։ Երբ որ մենք փորձում ենք պիտակավորել այդ մարդկանց, մենք իրանց մեջ ավտոմատ նեգատիվիզմ ենք առաջացնում։ Սա նորմալ երևույթ է։ Ու այդ նեգատիվիզմով այդ երրորդ համարը ընտրելն է։ Այ քոինա դու ես պետք է ընտրեմ, Արմեն։ Դու ինձ ասի ժեղ, հա, դե տես ժեղով բա։ Մի դա ջան, ես հարց եմ ընդալը։ Եթե ես ի սրտե շատ հիմնավորված այդ մարդկանց համարում եմ ժեղ, ու անհայրենիք եթիմ։ Հիմա դու ինձ առաջարկում ես, ես սուտ խոսամ։ Չէ։ Ու ասեմ գնանք երաբլուրը նայենք ախպերս, ես չեմ կարա։ Չէ, ես համաձայն չեմ դու սուտ խոսած։ Ես ուզում եմ դու հասկանաս, որ երբ որ մենք ասում ենք հայրենիք, այդ հայրենիքի մեջ նաև մեր ազգն է մտնում։ Այդ հայրենիքի մեջ մտնում է մեր ազգը։ Ազգը այդ 270,000-ը տենց չի կարելի։ Ես դեմ եմ դրան։ Այդ հայրենիքի մեջ մտնում են մեր
մարշուտնի վարորդները, հետ հայրենիքի մեջ մտնում են, չգիտեմ, որոշ Նիկոլապաշտներ, Տիգրովի հետ տրիկոներով եւ այլ եւ այլ։ Տես, այս սաղ մեր ազգն է, հասկացեք, մեկը շատ, մեկը քիչ, մեկը ինձ դուր է գալի, մեկը չի գալի, բայց դա յա, հասկացեք, Սովետաշենի աղբանոցն է մեր հայրենիքի մի մասը, ինձ դուր չի գալի, բայց հետ իմ հայրենիքի մի մասն է։ Միտա ջան, մի ռոպե էլի, այդ ոչ թե ստե դուր գալու դուր չգալու հարցը, այդ մի մասը հիմա կործանում է հայ պետականությունը։ Մենք ինչ պետք է անենք, գնդակարենք իրանց։ Ես ամսի 20-ից հետո ել չեմ շփվում իրանց հետ, լավ շփվեցինք, դրանց փրկեցիր հայրենիքը։ Չէ, գնացի դեպրեսիայի մեջ։ Ահա, վсё։ Ես եմ հասկացա, հա։ Ես էլ ասում եմ, ես ֆունկցիոնալության կողմնակից եմ, ես լիրիկայի կողմնակիցը չեմ, հայրենիքը փրկելը չենք դադարե, ոչ ես, ոչ դու, եթե դու իմանը ստացես։ Կոնկրետ առաջարկություն։ Կոնկրետ առաջարկությունը դա է, մենք արեցինք մի ստրատեգիա, որը ես գիտեի, որ բերելու է վատ հետևանքների ու գլխից եմ ասել, բայց կոնկրետ տեսանք դրա հետևանքները։ Հիմա ես տալիս եմ քեզ կոնկրետ ստրատեգիա։ Թող։ Սիրի։ Ինչ անեմ։ Սիրի։ Մեկա քեզ ոսկո։ Այդ ցիգրովկա է ծոցային, սիրել է պետք։ Չէ, ինքո իմաստով չէ։ Չէ, այն իմաստով բացառվում, ասկի մտկովս չի անցը։ Բայց եւ քրիստոնեական առումով ես հիմա կատակ եմ անում, բայց ես սահման ունեմ իմ մարդասիրության։ Հա, չէ, մարդասիրությունը այդ սա հասկանալի է, ես էլ եմ ասում։ Պետք է մենք կարողանանք այդ մարդկանց մոտեցում գտնել։ Չի կարելի դասարանում չարպաող երեխուն բրականել։ Այդ երեխուն, որ մոտեցում ես գտնում, ինքը դառնում ավելի լավը, քան այն խելոք պաղումները։ Սա միշտ կոնցեպտ է, ու որևէ մի ինչ որ մանկարժ կարում է լեզու գտնի ու դառնում անգեր այդ երեխուն, ինչ որ մանկավարժ չի կարողանում լեզու գտնի, սա էլ է հոգեբանություն։ Հիմա մենք ունենք, ես չգիտեմ, հա, ինչքան ասեցի, 600,000, հա, ինչ որ մարդիկ, ովքեր ընտրել են 300, հա, մենք ունենք ընտրակերտիկը մի 500,000, լավ, 500,000, հա, 500,000 մարդ ունենք, սաղ-սաղ, որոնք ընտրել են։ Այդ 500,000 մարդուն մենք մնացած 2,5 միլիոնով, նու 500,000 էլ անտարբերներ հանի, հա, լրի, որ բաբշե ազգություն չունեն, հա, մենք պիտի կարողանանք վերաբերվել։ Մենք չենք վերաբերում, ինքը դառնում է իզգոյ, դառավ իզգոյ, ինքը անելու է դեստրուկցիա։ Ոնց որ անում է չար երեխեն դասարանում, ինքը սկսելու է գրիչ չպրտել, ինչ որ մի բան անել եւ այլ եւ այլ, ուշադրություն գրավել իր վրա ու դեստրուկցիա մտցնել։ Երբ որ դու իրան սարքում ես կարևոր, ինքը կոնստրուկտիվ դաշտ է գալի։ Մենք չենք կարողացել այդ աուդիտորիան, դուք հարցնում եք, ոնց ես բացատրում եմ, մամ ջան, հասկացա, դու ես խնդիրը տեղ, դու ես այդ է պետք անել։ Ես հասկանում եմ, որ սա դժվար բան է, մենք էլ ենք հոգեբանություն ունենք, մենք մեզ էլ է դժվար, մենք հասկանում ենք, որ երկիրը կործանվում, ես չեմ ասում, բայց ես ա լուծումը, չկա ուրիշ լուծում, որտեղ եթե մենք չտանք այդ լուծումը, մի տարի հետո էլ ընտրություններում էլի այս մարդիկ գնալու են, ձայնը տալու են Նիկոլ Փաշինյանին, դաժե եթե Նիկոլ Փաշինյանը իրաց ողորմման ջուրը կդրի, շաքարը վերացնի Հայաստանից, հացը սարքի 2500 դրամ մի կտորը, իրանք ասելու են սա նախկինն են, գնալու են ձայնը տան Նիկոլ Փաշինյանին։ Սա հասկանում եք, այդտեղ պետքա մի հաց սուտ Նիկոլը հնչեցնի ու դա հալածյուղի պես ընդունվելու է, որովհետև դրա կարիքը կա, որտեվ այդ մարդիկ մեր այդ հակամարտության մեջ են ու կապ չունի ինչ ճանապարհով են ուզում, ասում եմ մի աշկանի իրա երկու, իմացը դու դառնա 2000, բայց քո ասածը չլնի, արա քո, հիշում ես մի բան կար, չէ՞, մարդու կնիկ, որ արդով գնում են, ասում արդը գերանդիով են հնձում, կնիկ ասում է մգրադով, հետո վիճում են, սա կնգան խեղտում են կնիկը, ասես վերջի բլթոցի բաք մտքանոթ անում, ասես անում վերջի մգրադով, հասկացեք, ես ինչքան ուրիշ լոգիկա կա, ասում եմ իմ դարդերս քիչ էր, հարևանս է BMW-ը առա։ Սա հոգեբանություն է, չէ՞, ազգի։ Էս է մեր ազգի։ Հիմա ես ու դու ասում ենք, այո, Հայաստան դաշինքը կամ, չգիտեմ, Պողոս Պետրոսյանը քրկի էս երգիրը հայրենիք եւ այլն, դու ասում ես հայրենիք, հա։ Ես քո հայրենիքը ոչինչ չասնեմ։ Որտեւ դու ինձ ասում ես ժեղ, դեբիլ, անկիրթ եւ այլն։ Սուպեր ծավ է սա։ Դա հարց ունեմ էլի տալու, կներես, ես թեորիան, ես համաձայն շուկ։ Եթե ես չասեի, ինքը չէր ոչնչացնելու ինձ ու իրան էլ էլի ձեռը։ Եթե դու իր հետ ճիշտ վերաբերվեր, այն իմ մեր ու դու տեսել ես այդ մարդկանց տարբերությունը, հա, տեսել եմ։ Ես իրանց հետ ոչ ճիշտ վերաբերվում։ Դե այ հենց էս է խնդիրը, իսկ Նիկոլ Փաշինյանը վերաբերվում է։ Որտեվ ինքը իրանցից է։
Я сма плоть от инка Мауглина. Сма я и ты одной крови. Инка это Элюмирасен. Это Никол Пашинян изнит у кезнит харуст марта. Անհավեմատ. Ինքը, по-моему, բոլորից արդեն հարուստ. Այսինքն մի 1000-2000 դոլար ունի բենի ատամները սարքելու. Ա, դու ելես եկի այդ եզրակացության։ Ես համոզված եմ։ Որ ինքը ինադու չի սարքա։ Ու ինադու է ինքը չաղացե, որովհետև այդ ազգը այդ չաղացողն է։ Այն ով որ սպորտով ձիգ պահում է իրան ասել, ինքը իրան չի ընտրել Նիկոլին։ Այ ինքը պիտի սենց բանը կրծքերը կախ, բան, սենց փորը, այն գիդրին է քաշի վերևից, ամբեզացելն է տենց բաներ է, չէ՞ ակնում, դաշե լեն ինչ-որ բաներ չի ակնում, չէ՞։ Հա, հա, ես էլ եմ վաղուս նկատել։ Դի դամի ձեռները քսի յուղոտ վրեն, այդ անում, հասկացար ես, այդ ինքը վարվում ա նրանց հետ, դու ասում դրա համար, դու ասում ես իրանցիցա։ Չէ, Նիկոլ Փաշինյանը Սեվի Կրայի տերը շատ լավ գիտի, հիմա արդեն։ Հա, բայց ինքը ի սկզբանե իրանցից է եղել, դրա համար իրան օրգանիկ են ընդունում։ Սա այտենց չի, ինքը իրան օրգանիկա պահում։ Որովհետև երբ որ այդ իրանցիցը մեկ էլ փող ա ունենում, ինքը սկսում ա շատ ավելի ակտիվ օգտվել են բորիկներից, որի վրա աշկ է եղել ա։ Առաջինն ա գնում ատամնաբուժի բրիոնից կոստյում առնում իրան, որովհետև իր համար բրիոնի դեմները փագ ա եղել։ Ինքը միշտ նայել է ասել, «Յարաբեսով աստեմ մտնում, մեկ էլ ձերը փող կա ու կարա մտնի»։ Ինքը չի ակնում այդ ճուլկին վրեն, է, բրիոնիի կոստյումը ակնում միանգամից։ Էն որ կսացի դուք ու ես կարողա չակնենք, որովհետև դուք ես չգա, էլի։ Հասկացար, չէ՞։ Երբեք չեմ ակնում։ Նորմալ է, երբ որ դու հնարավորություն ունես, դու ընտրում ես, երբ որ դու հնարավորություն ունես, դու ունենում ես այդ sense մեխերը, որ հենց սկսում ա դու պիտի գնաս։ Հələ մտ նայեք այն տեղերը, որտեղ մենք տեսնում իրիգունը սուրճ ենք խմում 18-ից հետո ինչ մասը հայտնվեց։ Որտեւ իրանք էլ մտնելու դոստուպ չունեն, մեկ էլ կարան ատե կոֆե պատվիրեն։ Ուսեց եկան սկսին։ Էս ասա խնդիրը, սա նորմալ է, Նիկոլն էլ պիտի գնար դրան։ Ինքը չգնաց։ Ինքը իր պոպուլիզմը պահեց։ Հա, ինքը կստացի մինչև հիմա բրիոնի կոստյումը հագնում, բայց գլխին են կեպկեն ա դնում, ձեռը չակուճա վերցնում։ Չակուճա վեկալով։ Ու զզվելի դեմքի արտահայտություններ ա հագնում ա Գերբով Մայկաները, որ հագնում ա։ Դու նկատել ես այդ Գերբի մեծությունը։ Հա, մեզ։ Հա, ինչի՞, այն մոնտանաները հիշում ես, այն որ ռայներում բացում է։ Հա, ինչի՞ ին բան հիշեցին։ Մոնտանաները։ Դա ասոցիացիան, այդ վիշի կարած մոնտանաները ռայոններում են, գործած սենց բաներով, պագոններով, էսա բեր։ Ինքը ասոցիացիաները տալիս ա լրիվ, ինքը կարում ա իրանց հետ վարվի, ես ու դու չենք կարում։ Մենք բրիոնին հակնում ենք, դու սիմվոլիկ բրիոնի եմ ասում, էլի հասկացել։ Իմ համար ասեմ, բրիոնի հակնելը զապատլու է, որտեվ ինքը լավ կոստյում չի։ Օքեյ, ես օրինակի համար բրիոնի անում եմ։ Սպիտակ սարոշկեն հակնում ենք, մաքուր հրաշվում ենք։ Եթե մենք կանում ենք դեմները, ու սկսում ենք ինչ-որ բարեր օգտագործել, հասկացել, հա, թույլ տվեք փշակավել իմաստով, հասկացել, հա, ես մարտիկս ես նստում եմ, ասում եմ, ես եկել ես մեզ ստորացնես, արա։ Ես քեզ ասում որ ոչ մի բանը չհակնես, քո արտակին տեսքը իրան ստորացնում արդեն։ Դե հրաման հարց ունեմ քեզ։ Հենա մի հատ էլ իրար հետ նստում ենք, ասում ենք, «Այդ ջեխը»։ Հետո էլ ասում ենք, «Քինես չընտրեց»։ Դա չէ, ես հասկանում եմ այդ ամեն ինչը։ Ես քեզ ուրիշ հարց եի տալիս, ի՞նչ անել, ցավը տանեմ։ Ի՞նչ անեմ, տաշեմ ատամներս, ի՞նչ անեմ։ Տաշել, պետք չի ոչ։ Շրամ քսեմ, ձեռներս վրես։ Պետք չի, ցավը տանեմ։ Հավատա համոզված եմ, որ ռայոններ շատ ես գնացել, ու երբ որ ասեք, ի՞նչ որ գյուղացի քեզ մի հատ, այն որ կանգնում ես մեկ էլ մի հատ դուրում ա բերում հյուրասիրելու, երբ որ դու չես մերժում, հաճախ քեզ դիսկոմֆորտ ա, իհարկե դու շատ ավելի, հա, ու այդ դուրումը վերցնում ես ու փորձում ես ձև անել, որ հա, ինքը քեզ սկսում ա սիրել։ Որտեղ մենք ունենք այդ խնդիրը, մենք պետք է կարողանանք սիրել։ Էս է սա խնդիրը, մենք չենք անում, մենք ասում ենք, դե մի հատ էլ տալու կա բեր, մի հատ էլ դանակ պատարակախ բեր, իյը, մի անգամից էս է դարնում, այդ չէ եկալ կերելի։ Լավ, հասկացա։ Սիրել ասելով էսի նկատի ունեմ, ցավը տանեմ, ոչ մեկը չի ասում, մենք պետք է չաղանանք, կրծքերներս մեծացնենք, սկսենք բյուզգացել, հակնել եւ այլն։ Սրա մասին չի խոսք, ատամները տաշենք, ասես սկսենք յուղոցներ վրեքներս մաքրել, սա չի խնդիրը։ Հասկացեք, եթե դու լինեիր, չեմ անում, եղել ես, տեսել ես թե չէ, երբ որ 17-ին ամսի
Նիկոլի մեծ միտինգներ ու այդ հյուսային պողոտավ, այդ մասան իշտում էր միտինգի, եթե դու տեսներ, ոնց էին իրանք նայում լապյացայում նստացներին։ Դե հենց Նիկոլ այդ կլասովի նվիստը մծրեց, ինք ես դրա վրա խաղաց։ Ձերները ճարել էր կիշտ, կմտնենք ջարդեին, համել հայացքի մեջ մի հատ ուրիշ բան կար, այդ անհասանելի է իմ համար։ Չգիտես խի։ Չգիտես, չեմ հասկանում, լապիացան ինչի համար։ Հասկացա, չգիտես խի, որովհետև ընդ երկու հատ կոստյումով դաձային նստած։ Չգիտես, խի, այս հոգեբանությունն է։ Դե նայ, դե Նիկոլ Արեցենի շուր 100 տարի առաջ դուս այդ կլասովի այդ բաժանումը գցեց բանասարսափելին։ Ես համաձայն չեմ քո հետ, որ ես պետք է իրան սիրեմ կամ իրանք ինձ։ Մենք ես չեմ սիրում, ես ասում եմ սիրելու իրավ։ Իմիջալուց ինչ որ վերա դու գյուղացների մասին օրինակ բերեցիր, քեզ ասեմ, ռեալ եմ իմ ասում։ Շատ գյուղացիներ կան ու իմիջալուց այդ միտիկներին լիքը ծանոթացա։ Իմիջալուց նույն Արմավիրից, նույն Արարատի մարզից, որ հա գյուղացի են, բայց այտենց հայրենասեր գիտակից։ Չեմ ասել հնարավոր չի։ Դուս ես բան եի անում, ասես այնից մեծ հարգանքով եմ միացել։ Ես չեմ ասել, ես բնավ չեմ ուզում գյուղացի հասկացությունը, դա ոչ մի չի նշանակում, գյուղացի ես էլ լիքը ընկերներ ունեմ։ Ես որ ասեցի գյուղացու տուն ես գնում, ինքը քեզ մի բրթուճ ա հյուրասիրում, ես օրինակ։ Դե նկատի ունեմ, նա եթե գյուղացի կարա դիմ։ Բան պատ պատվով մարդ չէ, կարա լինի անպատիվ դեգեներատ։ Ես ընտրություններից հետո մի հատ լավ միտ գրեցի, որ շատ դուրս եկավ, ասի գյուղ չկա, որ Նիկոլ ընտրող չունենա։ Ծիմյենի բիզորոդը բերվածին։ Գյուղ չկա, որ շուն չլինի, չէ՞, մենք էլ ասում ենք։ Հա, գյուղ չկա, որ շուն չլինի։ Հիմա նույն գյուղում էլ կան մարդիկ, ում չեն սիրում, ինքը դեստրուկտիվ է։ Անտեղ էլ կա ինչ-որ մի հատ մասը, ում կարևորել են, իսկ ինքը կարևորություն չի ունեցել, հասկանում եք, մյուսն էլ գրագետ մարդա է, մեկը կամ գրագետ չի հասկացել ադեկվատ կարողանում է ներկայացնել, ես էլ եմ ասում, պետք չի իջնել հատ-հատ քննարկելու, մենք ունենք անառողջ հանրության մի հատ ստվար զանգված, որ ես ստիպված ենք հաշվի նստել, մենք չենք կարող իրանց իգնորանել, իրանք են լուծում, սիրի այդ մարդկանց։ Սիրի ասել։ Հավատարիմ, դու խոսք Քրիստոսը չես։ Չեմ ասում, Սիրի հետո վազի բռնի մի հատ է Սիրի, դրա մասին չի խոսքը։ Ես ասում եմ, Սիրի այդ մարդկանց հասկացի, որ իրանք ունեն խնդիրներ։ Հասկացի, որ այս մարդը անկեղծ է ընտրել Նիկոլին։ Անկեղծ, հասկացի ինքը հավատում է, ու ինքը չի սիրում քեզ, այ խի քեզ չի։ Հասկանում եմ, խի չի սիրում, լավ է, բայց ինքը չի հասկանում, որ ինքը պետությունն է տապալում։ Չէ, ինչի։ Որովհետև ինքը ուզում է իր արևան Վալոդի տունը հասկացար քանդվի։ Թքած ունի պետության վրա թուրքը կքանդի, թե ուզբեկը, ինքը թքած ունի։ Ինքը այդ հոգեբանցանով ապրում։ Որովհետև հարևան Վալոդը մի հատ էլ Մերսեդես առա, պրոբլեմների քիչ էր։ Հարևան Վալոդի աղջիկը փսակվել է, իրանը տունն է մնացել։ Օրինակ։ Ուստի կապ չունի ինքը գյուղից է թե քաղաքից, բոլորովին։ Որովհետև երբ որ ասում են գյուղից, քաղաքում էլ քիչ չեն։ Չէ, գյուղ քաղաք այդպես բան չկա։ Պես այս գրադացիան այդպես։ Հիմա ելքը որտեղ է։ Ես ասի, սիրելա պետք է մարդկանց ու բացատրել։ Համբերատար բացատրել։ Այն կոմենտը, որ գրում այ դուք նախկինից դուրս բրծուկներ, ոչ թե պետքա ջնջել ու ռադանել, այլ պետքա իր հետ խոսալ։ Ես չեմ կարա 660,000 մարդու հետ խոսալ։ Ես դու պետք չի դու մենակ 660,000-ի, մենք քիչ չենք։ 200-300,000-ը, որ 660,000-ի հետ խոսա, այդ մարդը երկու օքի անգնում։ Ոչմ դու ագիտացիա, պրոպագանդայի կողմնակից ես։ Ես կողմնակից եմ մարդկանց, ես կողմնակից եմ մարդկանց պիտակավորման, ես կողմնակից եմ մարդկանց բրակ անելու, մանավանդ իմ ազգի ներկայացուցիչներին։ Այդ հասկացանք, չինացիք, բրակ հայերեն, բայց մենք հայ ենք։ Հասկացա՞ք, մենք հայ ենք, չէ՞ ցավը տանեմ, բոլորով էլ հայ ենք։ Ու ես ու դու սովետ ժամանակ ապրել ենք, չգիտեմ, բանակում ենք ծառայել, որտեղ եղել է մի գրագետ կամ մի անգրագետ հետը ծառայող մարդ, ու դու տեսել ես, որ հայությունը հա այնտեղ պահել է, Սփյուռքում շատ է, հիմա գաղափարային մուտի տամը ցվե, որից դարել է անառողջ, այս մարդիկ իրան չեն դարել անառողջ, այս մարդկանց հետեղողաբար դարձրել են, 2006-07 թվերից այս մարդկանց դարձրել են, կաթացրել են, իրանք մեղավոր չեն, որ ինչ որ ստորներ 2007 թվից հետևողաբար ասել են Արմենը քեզնից գողանում, այն սարոշք են տենում ես, հա, այդ քո աշվինը առ է։ Այն ակնոստ է, դիտես ինչ թիվ արժի,
բայց այդ ակնոցները եղել է 1000 դրամանոց, օրինակ եմ ասում, սիմվոլիկ էլի, հասկացա, բայց այդ գիտես, էտի, ուրեմն Ֆրանսիայում այն Ֆաբերժե, Մաբերժե լսել ես, բան ասես, այ ինքնա տաշի հատուկ այն կանտերը, էս սախմախն էլ հավատացել է, հետո ակնոցը փոխել ես, ինքը արդեն իրան-իրան ասել է, «Պաստորին էս ինչքան փող ունի, մի հատ էլ փող տվես, տաշել տվես»։ Չի պատկերացրել, որ դու պրոստը գնում ակնոցը սառնում։ Ես հիմա շատ պրիմիտիվ եմ սա բացատրում, ու ինքը մեղավոր չի, որ 2006 թվից, 2008-ին վերջապես ձեզ փրկելու ենք, ու Ռոբերտ Քոչարյանը մեզ փրկեց այս սրանից, ինչ որ այսօր ունենք, որից հետո գնաց 50-50, քո 10 ձուն գողնում են, եղբայր, քանի ձուն ես խալածինիկում, 10, այն մյուս 10-ը գողցել են, 20 դիլերդ է, որտև կա մարդ, որին հանձնարարել ենք, որ ինքը 50-50-ն է, ուրեմն քո 10 ձուն են, ինքը պետք է տարածել լինի, ու սենց հասկացել, այ ինքը ջիպա քշում, ուրեմն թալանում է, այդ մարդը տրուդիա գարվոտ 6-ից աշխատում է, ու լավ ավտո է քշում, չէ ինքը ուրեմն թալանում է, այս է սա խնդիրը, Մոսկվաներում եւ այլ հասար բիզնեսները թալանեցին բյուջեն, լափաման լցել են այս մարդկանց ականջը, հիմա մենք եկել ենք, ուզում ենք մի քանի ամսում ասենք տղեք սուտ են ասե, ասեմ արա անգեր, հասկացա որ Ռոբերտ Քոչարյանը 4 միլիարդ չունի, ասեմ հա, մեկ էս ասա, բայց ինչքան ունի, ապե 15 տարի էս մարդուն ասել են 4 միլիարդ, ու ինքը չի պատկերացրի այդ 4 միլիարդը 100-նոց կալոդով սենց սենյակում շարած, հա իրանք դից է պատկերացրի, հասկացա, մի անգամ գոնե պատկերացնի այդ ինչքան է այդ 4 միլիարդը, բացի մի հատ Հայաստանի բյուջեն են թվի նա ինչքան է եղե, հետո հասկանա, ապե չի եղե այդքան, որ 4 միլիարդ էլ դից հանվի, հասկացա, դրան համապատասխան թիվ չի եղե, որ հանվի, հասկանում ես, 15 տարին չի մտածե ինքը, 4 միլիարդ, քեզնից թալանեցին, էս է ժողովուրդը, մենք ասում ենք զոմբի չէ, զոմբի չի, իրանք կերակրել են սրանով, ու ինչ որ տեղ մենք ենք մեղավոր, որ շան տեղ չենք դրել այս հաչոցները, լիսին նա դրամը թալանվեց, և Քրքորյանը նեղացած, իր գումարները և այլ և այլ, սա այսօր արդեն, ասում է իշխանավոր Զարե Սինանյանը, ու ենքամ է զայրացնում տնորենին, Քրքորյանի մարդուն, ոնց որ ինք ասմա, Քրքորյանի մարդիկ նեղացան, որ այդ մարդը պաբլիկ կիրտ մարդ լինելով վիրավորում է Զարեհին, ասմա դու ստա խոսես, չի եղե այդպիսի բան, դե ցավ տանեմ, անհարգի մարդկանց իշխանությունը, արի ճիշտը խոսեն, քանի տարի են դրա մասին խոսը, որ լինսի հիմնադրամը թալանվեց, Ռոբերտ Քոչարյանը կերավ, նեղացրեց, տեսեք ինչ ասեց չորնա Շարլ Ազնավուրը, չկա տես բան, հասկացա, այս երգիրը կերակրել են Քիմ Քարդաշյանի կրծքերով, մենք եկել ենք հիմա ասում ենք, ինչի իրանք չհասկացան հայեր գաղափարները, հայրենիք, նժդե, կներես, ես իրավունք ունեմ այդ հարցը տան, որտեվ ինչեմ ես հասկացել, որ Քիմ Քարդաշյանի կրծքերով, եղբայր, որտեվ որ ընդե գրածա, տեսեք ինչ առաջուն ապծակ հացրել Քիմ Քարդաշյանը Քրքորյան, դու պրոստ չես բացում կարդ, հա իհարկե, ասա դու հասկանում ես, որ եշությունա գրա, զապատլու է այն մարդը, բացում կարդում է, հասկացար մեր տարբերությունը, հասկացա, ես չեմ ասում տարբեր չենք, բայց չի նշանակում մենք դրանց ատենք ու դասակարգային պայքար սկսենք իրանց հետ, ինչ անեմ, սիրեմ, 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 այո, որտեվ այդ մարդկանց հետևողաբար խաբել են, ու ես ու դու ամեն մեկը զբաղված է եղել մեր գործով, ու մի անգամ չենք կանգնել 2008-9 թվին, ասենք տղեք, այդ որ ասում եք 4 միլիարդ, մենք մեզ ասել ենք, էսի ճշտություն են խոսում, բայց այն մեկը հավատացել է, ես կոմպրոմիս ունեմ մի հատ քո հետ, լավ, ես միշտ պատրաստ եմ, հա, կլսեմ հոգեբան Միրդատ Մադաչյանի խորուրդը, Միրդատ Մանացյան չէ, հոգեբան Միրդատ Մանացյան, ու քանի որ անառողջ է այդ հասարակությունը, ես կսպասեմ, երբ կանցնի դեպրեսիայի ստադիան, իրան չի անցնում, բուժական պրոցես է պետք, դու հիմա անում ես դա, դու հիմա անում ես բուժական պրոցես, դու գիտես ես մեր հաղորդումը ինչ է նշանակում, ինձ ու քեզ մի քիչ ավելի կսկսեն ատել, ես չեմ կարծում այդպես, եթե հիմա այս հաղորդումը այդ համար 3 ընտրողներից 15 հոգի նայի ու 2 հոգի մտածի, ես կհամարեմ, որ այսօր անիմաս ժամանակ չկորցրեցի, եթե ես մեր հաղորդումը պիտի նայեմ մեր ընկերները, ես կհամարեմ, որ անիմաս ժամանակ, որտեվ կարայինք մենք հավաքվենք միտը ու այսպես խոսայինք ու բոլորով, հասկացա՞,
Դե խնդրենք մեր ընկերներին այս հաղորդումը ցույց տալ այն 40%-ին։ Լավ, շատ-շատ շնորհակալություն քեզ։ Ես հուսով եմ, որ մենք էլի կհանդիպենք։ Ես էլի մոտը սենսոր հարցեր կուտակվեց, էլի հրավիրել եմ։ Միշտ ուրախությամբ, Պարմեն ջան, իմ ու քո զրույցը նարդի խաղալու նման բանացավ։ Եղավ, ստեսություն։